պատասխանելու։ Հարցերի համար հերթագրում կազմակերպելու համար հիմա խնդրում եմ պատգամավորներին գրանցվել։ Գրանցում։ Հիմա խնդրում եմ նորից գրանցվեք, չէ, այս հասկանալի է, հիմա գրանցվում ենք հարցերի համար, նորից, հերթագրում հարցերի համար։ Մեզ անհրաժեշտ է քվորում, որպեսզի կարողանանք հարցերի համար հերթագրում անել։ Դրա համար խնդրում եմ փորձենք նորից գրանցվել, հետո հարցերի համար հերթագրում կանենք։ Գրանցում։ Հա, գրանցվեց։ Ուրեմն ձեռքով ենք, խնդրում եմ հայտնել ցանկություն։ Տաթևիկ Հայրապետյան։ Միկրոֆոնն է։ Հարգելի գործընկերներ, հասկանալի պատճառներով ազգային ժողովի համակարգը շատ վատ վիճակում է, և դուք տեսնում եք, որ էկրանները նույնպես խնդիրներ ունեն, և առաջարկում եմ մի վարկյան սպասենք, միջև տեխնիկական առումով հնարավոր լինի ապահովել, դուք տեսնում եք, որ մենք ունենք տեխնիկական խնդիրներ, ներողություն եմ խնդրում մեր հայրենակիցներից և գործընկերներից, մի վարկյան փորձենք տեխնիկապես լուծել խնդիրը։ Պարոն վարչապետ, ես ձեզ կխնդրեմ զբաղեցնեք ձեր տեղը, մինչև մենք տեխնիկական հարցը լուծենք, որպեսզի հնարավոր լինի պատգամավորների թե գրանցումը, թե հերթագրումը հարցերի համար։ Նորից գրանցվենք, հարգելի պատգամավորներ, տեսնենք համակարգը կաշխատի, թե չէ։ Գրանցվում ենք, հարգելի գործընկերներ, որպիսի քվորում ապահովենք։ Եվս մեկ պատգամավոր եկավ, պարոն Բաբաջանյան, ձեզ էլ կխնդրեմ գրանցվենք, որպիսի համակարգը կարողանա աշխատել և պատգամավորները կարողանան հարցեր հնչեցնել։ Եվ այսպես, հարգելի գործընկերներ, գրանցում, ուշադրություն խնդրում եմ։ Կարծես աշխատեց, խնդրում եմ գրանցվեք։ Արագ, արագ, արագ։ Այո, քվորում կա, հարգելի գործընկերներ, այժմ խնդրում եմ այն պատգամավորները,